Ինչ ֆիզիոլոգիական նշանակություն ունի կանոնավոր սեռական կյանքը։ Տղամարդկանց պարագայում այն ակտիվացնում է ակտիվ շարժունակ սերմնաբջիջների տոկոսը սերմն է հեղուկում։ Կանխարգելում է կանգային երևույթները կոնքի խորոչում, շագանակը գեղձում, սեռական այլ կեղձերում, դրանով իսկ կանխարգելելով պրաստացիտների առաջացումը։ Ունի հակակարծկեղային ազդեցություն, քանի որ յուրաքանչյուր հարաբերության ժամանակ որոշակի կանցեր սուբստանցիայի դուրս գալիս եւ նվազեցնում է տղամարդու շագանակագեղձի քարծկեղի առաջացման հավանականությունը։ Կանաց պարագայում կանոնակարգում է դաշնանային ցիկլը, նպաստում է կանխարգելմանը, սեռական օրգանների իջեցման, որոշակի դրական հորմոնալ դերակատարություն ունի։ Ըստ էության, երջանկության հորմոնները արտադրվում են սեռական կանոնավոր կյանքի ժամանակ և ունենում են արտահայտված հակաստրեսային ազդեցություն, ինչը դրական է անդրադառնում ընդհանուր ամբողջ օրգանիզմի դիմադրողականության և միջանձնային դրական ներդաշնակ հարաբերությունների վրա։